Էջմիածնի 5-րդ ավագ դպրոցի ֆիզմատ հոսկիսաները արհեստական բանականություն են սովորում։ Դասընթացներն իրականացնում են ապսերունդ կրթական ծրագիրը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ համատեղ։ Դասերն անցկացնում են դպրոցի վերապատրաստված ուսուցիչները, իսկ երբեմն ծրագրի մասնագետները նաև առցանց ձևաչափով։ Հետաքրքրվածները բավականին շատ են։ Երբ որ 5-րդ դպրոց ընդունվելու, իմացա, որ այսպիսի հոս կա, որտեղ սովորացնում են նաև ծրագրավորման լեզու, և մանկուց հետաքրքրված լինելով ծրագրավորումով ընդունվեցի արհեստական բանականության հոսք։ Փոքր ժամանակից որոշել էի խաղեր ստեղծել, և մանկուց գիտեի, որ ծրագրավորողը կարողանում է, դրանով ցանկացա։ Ծրագիրը փորձնական է, ներդրվել է 2023 թվականի սեպտեմբերի 1-ից Հանրապետության 16 ավագ դպրոցներում։ Ծրագրի ղեկավար կազմի հանդիպումը աշակերտների հետ նրանց ինտելեկտուալ հնարավորություններին ծանոթանալու համար է։ Ես երեխաների հետ, որ խոսում եք 15-16 տարեկանին, իրենք բավականին պատրաստ են, որ կարողանան համաթեմատիկայի մեջ բավականին խորանան, համ կարողանան այդ լեզուն օգտագործեն, մաթեմատիկական լեզուն օգտագործեն, որ արդեն մտնեն արհեստական բանականություն սովորեն և կարողանան իրականացնել, էլի ինչ-որ հարցեր լուծեն դրանով, ու դա արդեն մեր երիտասարդներին մրցունակ է սարքում, եթե ուրիշ երկրների մեջ բուհ պետք է հասնես, որ կարողանաս դրանով զբաղվես, մեր երեխաները ավելի պատրաստ կլինեն միջև բուհ հասնելը։ Եթե դու ավելիով ես աշխատում, ապսերունդը կօգնի դպրոցական տարիքից սովորել ծրագրավորման լեզուն, տիրապետել արհեստական բանականության նախադրյալներին և միջև դպրոցն ավարտելը ստեղծել սեփական նախագծեր։ 10-րդ դասանի համար նախատեսված է Python ծրագրի լեզու սովորեցնել։ 11-րդ դասարանում արդեն կսովորեն արհեստական բանականության նախադրյալներ, 12-րդ դասարանում արդեն իրենց գիտելիքներով կանեն նախագծերը։ Ծրագրին ընդգրկելուց առաջ դպրոցի տնօրինությունը մասնագիտական կողմնորոշման զրույց է ունենում։ Պատահում է երեխան ցանկություն ունի, բայց չունի նախնական պատրաստություն, իսկ ապսերունդը պահանջում է մաթեմատիկայի գերազանց իմացություն և հետաքրքրություն տեղեկատվական տեխնոլոգիաների նկատմամբ։ Այդ ցուցանիշներով 5-րդ դպրոցում 2 խումբ է ձևավորվել 18-ական աշակերտով։ Ծրագիրը ենթադրում է կրեդիտների կուտակում ծրագրի լեզու, Python-ի լեզու և արհեստական բանականության նախադրյալներ ուղղությամբ, և այդ կրեդիտները կգործեն բուհերում, որտեղ իրենք կնախընտրեն իրենց կրթությունը շարունակել։ Ու լավ կլիներ ուրիշ դպրոցների տնօրեններ գային, տեսնեին, թե ինչ ջանքեր են դրվում, ինչպես են այդ հարցին մոտենում, ու հույսով ենք, որ 16 դպրոցներից սկսյալ այս թիվը կբարձրանա, կհասցնենք այն մաքսիմումի, որը կարողանանք Հայաստանում։ Ծրագիրը թեև ներդրվել է 5-րդ ավագ դպրոցում, նոր ուսումնական տարվանից բաց կլինի նաև համայնքի մյուս ավագ դպրոցների շահագրգեր և ընդունակ աշակերտների համար։ Հայկ Ուշասլանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։